Առաջիկաօրերին Բրյուսելում սպասվում է Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների հանդիպում Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի մասնակցությամբ, այս մասին հայտարարել է Միացյալ Նահանգների պետ դեպարտամենտի խոսնակ Նեդ Փրայսը։ Ամերիկացի պաշտոնյայի խոսքերով Հայաստանն ու Ադրբեջանը վերջին մի քանի ամիսների բանակցություններում զգալի առաջընթաց են արձանագրել, ինչպես Փրայսն է ասել, հույս ունեն տեսնել այդ առաջընթացի շարունակությունը։ Ադրբեջանի արտգործնախարարի տեղակալ Էլնուր Մամեդովն այսօր հայտարարել է, թե Լաչինի ճանապարհին սահմանային անցակետ բացելու Իլհամ Ալիևի առաջարկին միջազգային կազմակերպությունները դրական են վերաբերվում և հասկանում են դրա էությունը։ Միաժամանակ Մամեդովը չի հստակեցրել, թե մասնավորապես որ միջազգային կազմակերպություններն են դրական արձագանքել Բաքվի առաջարկին։ Հայկական կողմը պաշտոնապես հայտարարել է, անընդունելի է անցակետերի վերաբերյալ Ադրբեջանի նախագահի առաջարկը։ Մոսկվան ողջունում է ցանկացած նախաձեռնություն, որը կարող է աջակցել Ադրբեջանի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման ջանքերին։ 10 գործակալությանը տված հարցազրույցում հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարի տեղակալ Միխայել Գալուզինը։ Ռուսաստանցի դիվանագետը միևնույն ժամանակ ընդգծել է, միջնորդական ջանքերում պետք է խուսափել մրցակցությունից։ Ուկրաինային սահմանակից Բելգորոդի շրջանում այսօր կործանվել է Ռուսաստանի պաշտպանության նախարարության ինքնաթիռը, օդաչուն զոհվել է, այս մասին հայտնում է Ռուսաստանի պաշտպանական գերատեսչությունը։ Պաշտոնական հաղորդագրության համաձայն Սու-25-ը կործանվել է մարտական առաջադրանքն ավարտելուց հետո Եդդարցի ճանապարհին, նախնական տվյալներով վթարի պատճառը տեխնիկական անսարքությունն է։ Ռուսաստանը հայտարարում է Կերչի նեղուցով անցնող կամրջի վերանորոգման ավարտի մասին Ռուսաստանի փոխվարչապետ Մարատ Խուսնուլինի խոսքերով Ղրիմի կամուրջն ամբողջովին բաց է ավտոմոբիլային երթևեկության համար։ Ռուսաստանը Ղրիմին կապող կամուրջը պայթեցվել է անցած աշնանը նախագահ Պուտինը տեղի ունեցածն անվանել է ահաբեկչություն, պնդելով, որ պայթյունը կազմակերպել են Ուկրաինայի հատուկ ծառայությունները։ Ռուսաստանում պայթյուն նախապատրաստելու մեղադրանքով 8 մարդ է ձերբակալվել, այդ թվում 3 ազգությամբ հայեր։